Ես ապրիլի 24-ին ծնվել եմ, եղերն է ուրնա չէ։ Ես պետք է մեծանամ, դառնամ զինվոր, գնալու եմ հայրենիք սպաշտպանեմ։ Ես եղերնի օրն եմ ծնվել։ Ոնց որ ինքը դրա մեջ խորհուրդ տեսնել է։ Շոնկետային ծառայողը բանակազորակոչվել 20 թվականի հուլիսի 31-ին, մինչև այդ ինքը զինկոմիսարիատի օգտությամբ դոսով սովորեց մեջ միացնում, որ վկայական վերցնի վարորդական, ու զորակոչվել է որպես զինվարորդ։ Ինքը շատ մեծ սիրով գնաց ոգևորությամբ, անգամ հորն ասում էր գնանք դիմում գրենք, ես շուտ գնամ։ Չի բողոքել, չի դժգոհել ոչ մի բանից, ինքը բնավորությամբ էլ էպիսին չէր, հարմար ող էր, ընկերասեր, բարի, ազնիվ։ Մենք գիտենք, որ պատերազմի մեջ չենք պատերազմում, որ ինքը 2 ամսվա ծառայողը իրան կտանեն, ամենաթեժ կետում ա եղել ինքը։ Իրանք 8 հոգով, սենց ասած 700 հոգի ադրբեջանցի զինվորների դեմ են կապել, 7-8 հոգի զինվորներով։ Ինքը շուշուտ զանգել է, ուղղակի մենք չենք իմացել, որ ինքը պատերազմի դաշտում ա, որ ինքը Ջաբրայիլում ա, ինքը ծառայել ա Մեղրի։ Բայց ամեն օր զանգում էր, ու մի օր այդ ամսի 3-ին էր, ոնց որ թե 1-ին էր, չեմ հիշում, հոկտեմբերի, ասեց մեզ տանելու են, տարել են ճամբար։ Ամուսնուս հետ խոսեց, ասեց մեզ տարել են ճամբար, ոնց որ ինքը հասկացներ էլի, բայց պարզ չասեց ուր ենք։ Ճամբար հարցրեցինք, տեսնում ունդը տաք հագուստ, բան ասեց ամեն ինչ նորմալ ա, կա ունենք, ու չէր ասում, որ ես պատերազմի դաշտում եմ, որ ես ամենաթեժ կետում եմ, հետո, ամիսներ հետո նոր քիչ-քիչ պարզվեց, թե ինքը ուր ա եղել, ինչ ա եղել իրա հետ։ Չէր ասում ինքը, մինչև վերջովն է, չի ասել, որ Ջաբրայիլում ա, ինքը պատերազմից ոչ մի բան չի պատմի, ոչ մի բան, փակված է։ Ես Մեղրի 10 կիլոմետր հեռու ճամբարում եմ, ոչ մի բանից ոչ խաբար եմ, ոչ էլ չէր։ Դուք ձեր մասին մտածեք, ես շատ լավ եմ։ Չի, անգամ խոսել ենք հոկտեմբերի 9-ից երեկը, ինքը շուշուտ է զանգում, 2-օր չզանգեց, հոկտեմբերի 11-ի առավոտ, իրան ուզում ասեք, այդ օրը բերեցի։ Դեպքը հետո ենք իմացել, անութաչուի հարվածից ազոխվել, իրանք այդ օրը թեժ մարտերի մեջ են եղել, զոհեր շատ են ունեցել, իրանց խմբից 9 հոգի են մնացել, այդ մարտվել են, մի խոսքով դիրքը ազատագրել են, հետո իրանց խմբին հետ են բերել, ովքեր որ մնացել են, ասել ենք հետ ենք տանում, բա զորամաս, Մեղրիի զորամաս են հետ բերել, դրաման ուտենց հայավար։ Բայց ինքը ութընկերների հետ ինքնակամ նորից մեկնել է մարտի դաշտ, ինքը ինքնակամ ասել է ես գնում եմ, գնացել է, այդ օրը իրանց տարել են նորից Ջաբրայիլ, չէ ավելի շուտ հադրութ են տարել, հետո տեղափոխել են նորից Ջաբրայիլ, ասենք ինքը կարար չգնար էլի, ինքնակամ ա գնացել 8 հոգի զինվորներ ու այդ բոլորն է զոհվել, շատ ասենց ասած առաջադրանքներա կատարել իրան մարտական ընկերների հետ միասին, դիրքեր են ազատագրել, անգամ ձայնագրություն կա, մենակ ձայնագրություն այլ վերջին մարտի ժամանակ, որ հետո ինքը սովորել ա, իրանց ձայներն ա մենակ, որ ադրբեջանցիները գալիս են, իրանք առաջ են գնում, այդ ձայնագրությունը իրա ձայնն էր կա, թե ինքինչ ոգևորված ա կրվում, ես չգիտեմ, 2 ամսվա ծառայող է, զինվորը այդ ձևի ոգևորված, որ ասենք 18 տարեկան է, ինքը չէ շատ բան ու չգիտե։ Երեխեք կար, որ ամեն զանգի ասել են, դեռ թուրքը հեսա, թուրքը վազավ, թուրքը եկավ, արեկնզի, սենց ընդ, ինքը ոչ մի բան, ինքը տեսնակար է չուղարկի, որ մենք չկասկածենք, որ ինքը կրվի դարկում է, զենքով նկար չուղարկի, ասենք կան երեխեք, սենց պահատ, ընենց պահատ։ Հանգիստ էր խոսում, ասենք ոչ մի բան, կոնկրետ ես չեմ զգացել, ես չեմ զգացել, տագնապ չի եղել իրա ձայնի մեջ, կամ ասենք ինչ-որ տենց
չգիտեմ, էլ ինքը շատ հանգիստ հանդարտ է խոսել, որ ասենք մենք չզգանք։ Մի հատ, ասենք, մի ես քան չեմ, ես չեմ պատկերացել, որ ինքը կարողա կարվի դաշտում լինի, երկու ամսվազին ծառայող, ու ինքն անց էլ խոսում բան, որ ասենք չէի պատկերացնում։ Եթե ես իմանայի, ես ասենք, եթե ինքը տեղեր, ես իրակողին կնեի, ուղղակի ինքը ասում էր, դու մի մտածեք, ես Մեղրի Չաստից 10 կիլոմետր հեռավորությամբ ճամբարում եմ։ Նոյեմբերի 9-ի առավոտը արթնացա, ամուսինս լուրեր էր լսում, իսկ որ չլսեցի, հողերը հանձնել են պայմանագիր աստորագրվել, ես երևի երկրորդ հարվածը տարա, նա տահավոր վիճակ էր այդ պահին իմ մոտ, որ ասում են ինչ ու այն հողը հանձնեցին, որի մերեխեն տեղ արուներ թափել, ինչի համար, ամենադժվարն ու դաժան էր, որ ասենք ինքը կռվեց, գոնե իր արյունով ազատագրվեց, չէ, պահեիք էդ հողերը, կամ ժամանակին տային թող մեր երեխեքը չզոհվեին, ինչի համար արեցին սենց։ Այս պատերազմից մեզ ցավ է մնացել կարոտ տանը, ապետարտաժան կարոտը, որի երբեք չեն կար, երբեք իրա, չի գիտեմ, իրա բացը ոչ մի բանով չի լրաց, երբեք։ Տանջան կարապան վիշտ, այս էին ցավն ա, որ ամեն ոպե, չգիտեմ, նկարների մեզ նայում ու դրանով է չես մխթարվում, կարոտը դրանից էլ չես առնում։ Այդ զգացողությունը շատ դժվար ա, որ ամեն առավոտ արթնանում ես այն գիտակցումով, որ էլ չի գալու, որ էլ չես տեսնում, ամենադժվարն ա, դաժան ա շատ ա։